Սոցիալական մեդիայում կեղծ լուրերը տարածվում են վայրկյանների ընթացքում։ Մենք փորձում ենք նվազեցնել դրանց ազդեցությունը։ Ինչպես 2024 թվականի հուլիսից CivilNet-ի փաստերի ստուգման թիմը համագործակցում է Meta-ի հետ։ Մենք ստուգում ենք Facebook-ում և Instagram-ում հրապարակված բովանդակությունը՝ գրառումներ, տեսանյութեր, լուսանկարներ և գովազդներ։ Ինչ ստուգել, որոշում ենք մենք։ Առաջնահերթ են այն պնդումները, որոնք ունեն լայն տարածում և կարող են լուրջ ազդեցություն ունենալ՝ ճգնաժամեր, ընտրություններ, առողջապահություն և այլն։ Երբ գտնում ենք սխալ կամ մոլորեցնող պնդում, պատրաստում ենք հոդված՝ աղբյուրներով և ապացույցներով, ապա Meta-ի համակարգում նշում գնահատականը՝ սխալ, մեծամասամբ սխալ, համատեքստից կտրված և այլն։ Գրառման վրա հայտնվում է պիտակ, իսկ Meta-ն նվազեցնում է դրա տարածումը։ Մենք գրառումներ չենք ջնջում և հաշիվներ չենք արգելափակում։ Կարևոր է, ըստ Meta-ի կանոնների մենք չենք կարող պիտակ կիրառել գործող պաշտոնյաների և քաղաքական գործիչների խոսքի վրա։ Մնացած բոլոր դեպքերում Meta-ն մեզ պատվիրակել է օգնել, որպեսզի իր հարթակներում հայ օգտատերերը ավելի պաշտպանված լինեն կեղծ լուրերից։ Եվ հիշեք, յուրաքանչյուրը պատասխանատու է իր էջում տարածած բովանդակության համար։ Ուրիշի խոսքի, գրառման մեջբերումը կամ տարածումը չի ազատում պատասխանատվությունից։ Եթե գրառումը ստացել է պիտակ, կարող եք այն ուղղել, և մենք կվերանայենք գնահատականը։ Մի ջնջեք գրառումը։ Մեր նպատակը մեկն է՝ ապահովել, որ հանրային քննարկումները հիմնված լինեն ճիշտ և ստուգված փաստերի վրա։ Հետևեք CivilNet Check-ին կեղծ լուրերից պաշտպանվելու համար։